Լավ եք։ Լավ ենք, պարոն Խաչատրյան։ Էս ուր եք գնում։ Ո՞նց եք։ Փառք քեզ, մի բան նվիրեմ։ Գնում ենք մեր զինվորին տենալ։ Որտեղ է ձեր զինվորը։ Պարոն Պապիկյան, զինվորի մայրը։ Տատիկ եք, թե մայրիկ եք։ Ահա, լավն է։ Լուսակերտում է ծառայում։ Արի քեզ էլ նվիրեմ։ Հիվանդանոց են իջացրել։ Մի քիչ գրիպային վիրուս։ Տեսեք, ոայ։ Ահա։ Սպասի։ Էս ինչ հաստակուրկ է, մագնիսը չի պահ։ Սպասի, լավ սենց անեմ։ Ահա։ Բարև ձեզ։ Բարև եղբայր։ Պարոն վարչապետ։ Ո՞նց եք։ Շատ լավ, մերսի։ Ո՞նց են գործերը։ Ուրախ եմ տենալու համար։ Ինչ եք անում, ինչով եք զբաղվում։ Ես տաքսի եմ վարում։ Հա։ Ասում են բոլոր տաքսի վարողները ընդդիմադիր են եւ Անչափ շնորհակալ եմ։ Բայց այս ձմեռային շորերից չի կպնում, գիտես, ոնց կպցնեմ, հələ այս շորի տակից։ Այս շորի տակից, այսինքն։ Անչափ շնորհակալ եմ, պարոն վարչապետ։ Ես եմ Ձեր շնորհակալ։ բռնած ճանապարհին մեր երկրի խաղաղությունը։ Փաստորեն մի հատ տաքսի քշող տեսանք, որ ընդդիմադիր չի։ Ինչ ընդդիմադիր։ Շնորհակալ։ Տեսել ենք 30 տարի ինչ են արել, Շնորհակալ։ պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ։ Մենք շնորհակալ ենք այս խաղաղության ու ամեն ինչի համար Ես եմ ձեզանից։ շնորհակալ, եղբայր ջան, լավ է։ Բարև ձեզ։ Լավ եք։ Ինչով եք զբաղվում։ Որտե՞ղ։ Համայնքի գարաժը։ Սա համայնքի գարաժը։ Հա։ Որտեղից եք։ Ղարաբաղ։ Տեղավորվել եք։ Ասում տեղավոր վարկով եմ։ Հա։ Վարկով ապրում եմ։ Բանը, ծրագրի մեջ կաք, տան ծրագրի մեջ։ Դե առաջիկա։ Խի, խի, եղբայր։ Ես քաղաքացիություն հələ չեմ վերցրել։ Խի բան։ Ես ուզում եմ վերցնեմ, ասում եմ, ով այ ով ելում, դե հələ մի քիչ դժվարանում, այլ ասում եմ, ինձ էլ վատառող կա, կարում եմ։ Իսկ գումարները ստացել եք։ Չէ, գումարներ չէ հələ։ Այն ամսական գումարները որ Դե մենք մեզ չի հասնում, որ աշխատում եմ ես ապսալն է, որ ապսալն է, հիմի չի հասնում, այն սկզբից ստացել եք։ Ստացել եմ, հա, հասնում էլի, որ մտել եմ աշխատանքի, ասել եմ չեմ ստանում, էլի։ Իսկ ո՞նց եք։ Ոչինչ էլի որ է, աշխատեք, պիտի աշխատեք, որ լորակ։ Աշխատեք, քաղաքացիություն ընդունեք, գումարը կտանք, տունը կառնեք, տեղավորվեք, տնավորվեք։ Քանի երեխա ունեք։ 4 աղջիկ ունեմ, ամուսնացած եմ, ես եմ եկել։ Թոռնիկներ։ Թոռնիկներ ունեմ։ Ուսանող են։ Դե, փոքր են։ Հա, թող սովորեն, դպրոցը ավարտեն, բուհ ընդունվեն։ Ուրախ եմ, եղբայր, լավ եղեք, լավ եղեք։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ, պարոն Բարքան։ Լավ եք։ Բարև ենք էս մարդկանց, ո՞նց եք եղբայր։ Շատ լավ, այ լավ մարդ։ Որ, էս լավ մարդու։ Լավ եք, գոհ եք, լավ է աշխատում մեր համայնքի ղեկավարը։ Ղեկավար, բարերով էլ չի։ Շատ լավ, ուրախ ենք։ Շատ լավ, շատ ուրախ ենք։ Լավ եք, պարոն Վարդան։ Լավ, եղբայր, դու ո՞նց ես։ Լավ եմ։ Նկարվենք, հա, իհարկե, բայց եկեք նենց անենք, սենց երևա, խաշի։ Ահա։ Մի րոպե։ Հա, տեղ ես նկարում։ Եղավ։ Գնացինք։ Ես եմ շնորհակալ։ Հա ջան, բարև։ Լավ, դուք։ Շատ լավ, պարոն Վարդան։ Ո՞նց են գործերը։ Եղանակները մի քիչ բան ա, բայց տրամադրությունները ստակ ա, լավ։ Հա, տրամադրությունն ա կարևոր, թե չէ։ Ժողովուրդ, բայց դեմը ինչ են բանից չեք դրել, տենց ջրերով մտնենք, ձեր խանութը բան կանենք։ Բարև ձեզ, ո՞նց եք։ Ո՞նց են ձեր գործերը։ Փորձում ենք լավը դարձնել։ Ինչի՞ ա վատ, բա, հələ ասեք, մի երկու բան ասեք, իմանանք։ Ինչն ա խնդիրը։ Չէ, նկատել եմ, ինչ խնդիր ունենք, եկել ենք նայեմ, որ իմանանք ինչ խնդիր կա։ Իմիջիայլոց, ես մի հատ էքսպերիմենտ եմ արել այս վերջերս, որովհետև մի րոպե, մեր գործընկերներից ով կա, որովհետև քաղաքացիներից մեկը, տնտեսվարող, հարկերի մասին գրել էր փոքր բիզնեսի մասին հարկ։ Ես խումբ ձևավորեցի, իմ օգնականն էր, ՊԵԿ-ից էր, կարծեմ էկոնոմիկայի նախարարությունից էր։ Ասացի, գնացեք տնտեսվարողի հետ, նստեք, աշխատեք, բացատրեք ինչի համար եք եկել, որ չլարվեն մարդիկ, մտածեն, վայ, էս ինչ ա, ու իր գործունեությունը ամբողջը նայեն, մի հատ հասկանան ինչ ա, ինքը գործերը ոնց ա տանում եւ ինչքան ա իր պատկերացմամբ իր հարկերը եւ ոնց ա վիճակը։ Իհարկե շատ մանրամասն տեղեկանքը չեմ կարդացել, երեկ չէ առաջի օրը ուղարկել են, որովհետեւ ես տեղեկանքը հետ եմ ուղարկել նաեւ ինձ նամակ գրած քաղաքացուն, որ մի հատ իր արձագանքն էլ, այսինքն ինքը գրած է համաձայն ա, թե համաձայն չի։ Օրինակ մասնավորապես իմացանք, որ քաղաքացին նախորդ շրջանում հարկերը հաշվարկելիս չի օգտվել նվազեցումներ անելու հնարավորությունից։ Այսինքն դուք գիտեք, որ մենք փոխեցինք բանը, օրենքը փոխեցինք, եւ նախկինում օրինակ դուք բան եք, չէ, շրջանառության հարկով եք, չէ, աշխատում։ Նախկինում օրինակ բանից հոսանքի ծախսը, կոմունալ ծախսը նվազեցնելու հնարավորություն չկար։ Հիմա մենք այդ, որովհետեւ դուք բազայից եք վճարում կոմունալ ծախսերը, այսինքն բազան հետեւյալն է՝ 1000 դրամ, 1000 դրամի, ասենք, այդ տոկոսը, որովհետեւ տարբեր գործունեության ձևեր, տարբեր տոկոս է։ Բայց հիմա այդ նվազեցումը ի՞նչ է, որ 1000 դրամից կոմունալը հանում ենք։ Կոմունալը հանեցինք, դառավ 100 դրամ, 900 դրամ, արդեն դառավ 900 դրամի X տոկոսը։ Բացի դրանից, ձեր այն ապրանքները, որոնք դուք ձեռք եք բերել բանով, փաստաթղթով, այսինքն ունեք ծախսը ցույց տված, այդ ապրանքներն էլ կարող եք նվազեցնել եւ վերջում վճարել 1%, ընդամենը 1% շրջանառության հարկ։ Էս ամբողջ։ Հիմա իմ ընկալմամբ մեր տնտեսվարողների մի զգալի մասը չի անում այս ամեն ինչը։ Այսինքն 9%-ի փոխարեն, ու մենք էլ ուզում եմ մեր մոտիվացիան դուք ճիշտ հասկանաք։ Մենք ասում ենք պետք, հիմա տեսեք, չէ, օրինակ որ ձեր տան թոշակառու կա, Այո, մայրս։ Քանի տարեկան է։ 64։ 64 տարեկան է, ինքը առողջության ապահովագրության շահառու է։ Այսինքն ինքը Աստված չանի, որ առողջական խնդիր ունենա, դուք իհարկե այն ծառայություններով, որը ծածկում է ապահովագրությունը, դուք ընդհանրապես չեք վճարելու։ Պլյուս 10,000 դրամ ապրիլի 1-ից ավել թոշակ է ստանալու, 8-ից 12,000, կարող է 12, կարող է 8։ Անկանխիկի հետ վճարի մասին գիտեք։ Այո։ Հիմա այս որտեղից ենք մենք այս գումարները տալիս։ Գումարները տալիս ենք ձեր մեր բոլորի վճարած հարկերից։ Եւ մենք ինչ ենք ասում, ինչի ինչի այս ձևերը սենց վար նվազեցնել, մենք ասում ենք հարգելիներս պետքա ստվերից դուրս գանք բոլորս, որովհետեւ եթե ստվերից դուրս չգանք, հիմա ասենք ենթադրենք այն ինչ որ ենթադրենք դուք հիմա ստվերում աշխատելով, դուք անձամբ դուք կարող եք ունենալ, հաստատ անգամով պակաս է, քան հիմա ձեր մայրիկը եւ իմիջիայլոց երեխաներ ունեք։ Այո։ Քանի տարեկան են։ 23, 24։ 23-24-ը չէ, բայց մինչև 18 տարեկանները նույնպես իրանք առողջության ապահովագրության շահառու են։ Բայց հիմա ենթադրենք դուք ստվերում եք աշխատում եւ չեք վճարում այն հարկերը, որ պետքա վճարեք։ Հա, ձեզնից գումար գնաց, բայց այդ գումարը ավելի քիչ է էականորեն, քան հիմա ձեր մայրիկը մենակ էս երկու փոփոխություններով ստանում է։ Որովհետև Աստված չանի, դուք կարող է առողջություն տա բոլորիս, բոլորի ձեր ծնողներին, բայց դուք կարող է վաղը իրավիճակի առաջ կանգնեք, որ կարիքը լինի 2 միլիոն դրամանոց, 3 միլիոն դրամանոց վիրահատություն անել, 500,000 դրամանոց, 1 միլիոն դրամանոց։ Այսօր մենք արդեն վիճակագրություն ունենք ու կհրապարակենք առաջիկայում պարբերաբար։ Մեր մոտ թոշակառուներ կան 4, 5, 6 միլիոն դրամանոց վիրահատություններից են օգտվում։ Ես ուզում եմ, որ մենք այս մեխանիզմը ճիշտ հասկանանք, որովհետև դա շատ էական է։ Այսինքն դուք հիմա ավելի շատ գումար եք ստանում բյուջեի միջոցով, քան ենթադրենք, եթե դուք ինչ-որ ձևով այդ հարկերը չվճարեիք, որովհետև միջին վիճակագրականում տարեկան ինչքան, ասենք տարեկան ինչքան հարկ եք վճարում։ Մի 500,000, 600,000, լավ, 1 միլիոն թող լինի։ Եթե դրանից ավելի շատ է, ուրեմն ձեր գործերը շատ ավելի լավ է, որովհետև հարկը վճարում են գործի շրջանառության արդյունքում։ Եվ եթե թույլ տաք, ես ձեր խանութին մի հատ սրանից նվիրեմ։ այս սրանից։ Ձեր գործերին, բայց մի րոպե աջ կողմը պիտի կպցնեմ։ Դա է ձախ կողմը պիտի կպցնեմ։ Ձեր գործերին է հաջողություն։ Խնդրեմ, ինչ արձագանք ունեք։ Տեսեք, այդ ձեռքբերման փաստաթղթավորված լինելու հետ կապված եւ հարկերի մասով նվազելու հետ կապված, եթե դու ներկրող ես ու որևէ երկրից ապրանք ես ներկրում, որպես այդպիսին ծախս համարվում է ոչ թե այդ ամբողջ համագումարը ապրանքի, այլ այն մասը, որը դու վճարել ես որպես ավելացված արժեքի հարկ կամ որպես այդպիսին մաքսազերծման գումար։ Այսինքն, եթե որևէ X ապրանք, որևէ X քանակով մաքսատուրքը կազմել է 500,000 դրամ, միայն այդ 500,000 դրամի մասով է դուրս գալիս Հա, ծախսը պիտի դուրս գա, բա ինչ դուրս գա ուրիշ։ Բայց այդ ապրանքի ձեռքբերման համար ներդրված գումարը, որը որ ինքնին ենթադրելի է, որ ինքը անվճար չի եղել։ Չէ, բայց եթե փաստաթուղթ կա տակը, Ասում են, որ Թուրքիայի Հանրապետությունից ներկրվածը փաստաթուղթ չի համարվում։ Ես հիմա, տեսեք, ձեր ազգանունը ի՞նչ է։ Ավետիսյան։ Տիկին Ավետիսյան, ես քանի որ տենց փորձագիտական մակարդակում չեմ տիրապետում, հիմա խնդրեմ, եթե մեր ՊԵԿ-ի մեր գործընկերները կամ տնտեսական բլոկի մեր գործընկերները նայում են, ով կհիշի, որ մի հատ այս ձեր հարցի պատասխանը ձևակերպենք, ձեզ ասենք։ Եթե այդտեղ տեսնենք խնդիր կա, որը օբյեկտիվ խնդիր է եւ պետք է լուծվի, կլուծենք։ Ես նկատի ունեմ տենց հարցերը, դուք էլ ակտիվ եղեք, դուք էլ ակտիվ եղեք։ Ներողություն եմ խնդրում, երկու ռեժիմ կա։ Մի ռեժիմը հետևյալն է, որ վայ, էս ինչ է, բա սրա համար ենք հեղափոխություն արել, կերան, էս արին, էն արին եւ այլն։ Այդ մի ռեժիմ, որ էլի ռեժիմ է, այս բան չունեմ ասել։ Երկրորդ ռեժիմը կա, որ հետևյալն է։ Կա այս խնդիրը կոնկրետ ձևակերպած, կա այս խնդիրը կոնկրետ ձևակերպած, կա այս խնդիրը։ Ես ձեզ խոստանում եմ, հիմա դուք ասացիք, ես ենթադրում եմ կարող է պատասխանը կա, բայց ձեր հարցը մնաց ինձ հետ։ Ես հիմա պետք է գնամ ձեր հարցի վրա մտածեմ, կարող է մի այնպիսի փաստարկ կլինի, որ մենք վերադառնանք, ասենք, չէ, գիտեք, այն համակարգը որ կա ճիշտ է, այս պատճառով, այս պատճառով, այս պատճառով, բայց եթե մենք կտեսնենք փաստարկ, որ ձեր ասածն է ծանրակշիռ, մենք նաև այդ կարգավորումները կանենք։ Ես եմ շնորհակալ, հաջողություն ձեր գործին։ Կներեք, քիչ ա մոտս, դրա համար ամեքիդ մի հատ չեմ նվիրում։ Ոնց եք։ Լավ, դուք ո՞ւմ եք, Լավ, լավ։ Բարև ձեզ, ոնց եք։ Լավ, դուք ոնց եք։ Եկեք մի հատ նվիրեմ ձեզ սրանից։ Բայց այս ձմեռային շորերին նենց դժվար է կպնում։ Էս ատենանք էս։ Մեկը վարակ ա ոնց որ։ Այստեղից պետք է։ Լավ, դուք կկպցնեք հետո։ Հա, չէ, ես եմ թարց կպցնում։ Մի հատ է փորձեմ։ Դուք կկպցնեք։ Մերսի, շնորհակալ։ Ձեզ էլ նվիրեմ։ Ձեր շորն էլ ա ձմեռային։ Էքստազի է։ Շնորհակալություն։ Հա, կանաչի հետ շատ սիրում եմ։ Հա, կանաչի հետ, բայց չի կպնում։ Դուք հետո կկպցնեք։ Բարև ձեզ։ Լավ եք։ Ոնց ա գործերը։ Նորմալ։ Մենք ավելի լավ ենք։ Բա ոնց։ Իհարկե կա։ Իմ ձեռքով, բայց որ չկպնի։ Կկպնի։ Ահա, ասես էլ ունի շատ քաղաքական պարզ հայացք։ Շնորհակալ եմ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, ոնց եք։ Ես հարց ունեմ։ Համեցեք։ 3 տղա ունեցողներին։ Եկեք մի հատ առաջ։ 3 տղա ունեմ, երեքն էլ ամուսնացնելու են։ Ծրագիր չունեք այդպիսի էլի, ասենք որ Որ ինչ անենք։ Կարողանանք ամուսնացնենք։ Ամուսնացնելու ծրագիր չունեմ։ Ամուսնացնելու։ Չէ, պարոն վարչապետ, ես ուզում եմ իմանամ, ասենք 3 տղա ունեմ, երեքն էլ ամուսնացնելու են։ Այդպես ծրագիր եմ ուզում, Ինչ ծրագիր, ինչ։ Ամուսնացնեմ, տեղավորեմ։ Ինչ ծրագիր։ Քանի ապահովենք։ Ինչ ծրագիր, քանի տարեկան է։ Մեծը 30։ 30 Երեխա ունեցող ընտանիքների բնակապահովման։ Չէ, չէ, մի րոպե, մայրիկը 30 տարեկան տղաների մասին է խոսում։ 30 տարեկան տղաները 25, մեծը 30։ Պետք է աշխատեն, Կարգից են։ Պետք է աշխատեն, պետք է սիրահարվեն, ամուսնանան, կառավարությունը ինչ անի։ Իսկ դուք երեք աղջիկ ունեք, մեկ ինչ եք առաջարկում։ Ես չէ, որովհետև աղջիկների որոշումը ես չեմ կարող կայացնեմ։ Որոշումը իրանք հասուն մարդիկ են, իրանք պետք է կայացնեն։ Մեծերը, փոքրը, փոքրը։ Շնորհակալություն, բայց կուզենամ, որ մտածեք էլ։ Մենք չէ, տեսեք, պարոն Թորոսյան, եկեք այն սոցիալական ծրագրերը։ Նախ մենք ինչ սոցիալական ծրագրեր ունենք։ Նախ մենք ինչ ենք, մենք մարդկանց մղում ենք կրթության եւ աշխատանքի, որ կրթվեն, աշխատեն, աշխատանքով վաստակեն, որովհետեւ նրանք, ովքեր ունեն շատ լավ կրթություն, նրանք սոցիալապես ապահովված են։ Երկրորդը, երեխայի, երբ որ ամուսնացան, երեխայի նոր կազմված ընտանիքների համար հիպոթեկի աջակցության ծրագիր ունենք, կանխավճարը հիպոթեկի վճարվում է։ Հետո երեխա ունենալու դեպքում մենք բան ենք անում, հիպոթեկի որոշակի չափով միանվագ վճարում ենք անում։ Երկրորդ երեխայի դեպքում էլի աշխատում է ծրագիրը։ Երրորդ երեխայի դեպքում մինչև 6 տարեկանը ամիսը 50,000 դրամ աջակցություն ենք ցուցաբերում։ Մայրիկին մինչև 2 տարեկան խնամքի համար կախված բնակության վայրի կախված 50,000-ից 31,5-ից մինչև 69 31-ից 60,000, այսինքն ամուսնանալու հարցում մենք մեր դերակատարումը չենք տեսնում, ամուսնությունից, բայց խրախուսում ենք, ամուսնությունից հետո հետագա կյանքում ուղեկցում ենք։ Մտածեք մյուս բաների մասին։ Լավ է։ Մեր լավ Շնորհակալություն, որ դուք կաք, պարոն։ Ես եմ շնորհակալ։ Շատ Շնորհակալ եմ, որ դուք կաք։ Ռայոնով բռնած բոլորը կան։ Որ Բոլորը խնդրեմ, սիրում ու հարգում են ձեզ։ Իհարկե։ Մամաս կնկարես։ Կնկարեմ, այո։ Էլ ուսուցչուհի է։ Շնորհակալ եմ բոլոր Ուսուցչուհի է, Այո։ ատեստավորվել է։ Դեռ ոչ, նոր եմ Ատեստավոր։ դուրս եկել, երեք բանիկ ունեմ։ Աստված պահ։ Երրորդ եւ երրորդ երեխա ստանում է, իսկ մինչեւ 2 տարեկանի ստացել է։ Ամեն ինչից օգտվել եմ։ Անչափ Իդեպ այդ 50,000-ն էլ անկանխիկ որ ծախսեք 60 կդառնա։ Ամեն ինչից Անկանխիկ վերադարձի եւ հաջորդը սպասում ենք, որ ատեստավորեք, Լիքը մամաներ։ Սպասում ենք, որ ատեստավորվեք, որ Այդ ատեստացիայի այդ խառներ, սխալներով, խնդրում եմ Ոչինչ, ուշադիր կլինենք, կլավացնենք, ոչ մի բան, որ սկսվում է, կատարյալ չի լինում։ Ընդ որում, ես ուզում եմ ասել, բանի հաջորդ փուլում արդեն երկրորդ անգամ ատեստավորումը բացվելու է, ու երկրորդ անգամ ատեստավորվողների դրույքը արդեն լինելու է 300,000 դրամ։ Լավ է։ Ձեզ առողջություն։ Շնորհակալ եմ։ Առողջություն, Աստված պահապան։ Ամբողջ Բոլորը։ Բյուրականը, ձորափը ձեզ հետ է։ Մայրիկ ջան, լսում եմ, ասեք։ Բարև ձեզ, ոնց եք։ Շատ լավ ենք, լավ ելնեք դուք, միշտ մեր գլխին կանգնած ելնեք, միշտ Եկեք, մեր հետ ելնեք։ Եկեք։ Կարևորը ձեր լավ Դե, ելնելն է, տղա ջան։ Ձեզ նվիրեմ մի հատ սրանից։ Հա? Կամենում եք։ Կարելի է կպցնեմ։ Կարելի է, Իհարկե չի կամենում եմ։ կարելի է։ Իհարկե կամենում եմ։ Ահա։ Եթե կարելի է, անգեր Փաշինյան, մի հատ էլ ինձ նվիրեք։ Իհարկե կարելի է, Ես եղբայր։ ուրախ եմ։ Ուրախ Հա, ենք, բանա, ձեզ բան։ հիմա շատ ուրախ ենք, Այս սենց որ այս հաստը չի կպնում, էլի։ Շնորհակալություն։ Ինչով եք զբաղվում։ Ճիշտ ասած, տաքսի եմ քշում, բայց իմ մասնագիտությունը կրանոչիկն է։ Հիմա մի րոպե, տաքսի եք վարում։ Ասում են տաքսի վարողները ընդդիմադիր են մեզ, եւ Ո՞վ ասում։ Այսինքն դուք ձեզ քաղաքական քվեարկելու եք մեր օգտին առաջիկա ընտրություններում։ Միշտ։ Դե արդեն երկու տաքսու վարորդ տեսանք, ովքեր մեզ ընդդիմադիր չեն։ Ես Շնորհակալ։ ճիշտն ասեմ, 20 տարի եղել եմ Մոսկվա։ Հա։ Ես 4 երեխատեր հայրիկ եմ։ Գնացել եմ Ռուսաստան, որ կարողանամ երեխեքից պահեմ։ 18 թվի հեղափոխությունից հետո մի անգամ էլ գնացի մինչև 19, 19-ից հետո եկա, որ ստե մեր հայրենիքում աշխատեմ, ուղղակի առողջական խնդիրներ ստեղծվա, վրակ, մրակ, ես իմ ինչ։ Հա։ Հա, դրա Բայց համար հիմա չեմ լավ եք, կարող- բուժվել եք։ Հա, բուժվել եմ։ Որտեղ եք բուժվել։ Նայրիում։ Իսկ պետպատվերով եք բուժվել։ Չէ։ Չէ։ Լրիվ անձնական, ոչ եմ։ Այդ կտրվածքով ուղղակի որ հիմա մի քիչ թուլ եմ, դրա համար չեմ կարող իմ Բայց սիրած մասնագիտությամբ աշխատեմ, տաքսի եմ քշում, որ այնքան որ շատ լավ տեսք ունեք, ես էլ չեմ բողոքում, փառք Աստծո։ Որ վերադարձել եք ու մնացել եք, այդ ամենակարևոր արդյունքն է։ Ու ուրիշներին էլ եմ խրախուսում, որ գան չետան։ Հաճույքով, հաճույքով։ Պարոն Ալեքսանյան, պարոն Ալեքսանյան։ Մի րոպե։ Հա, գրպանի միջի։ Ոչինչ որ գրպանը։ Հաճույքով եղբայր։ Ձեր կուրտկան չէ, նկատի ունեմ։ Ահա, կպա, բայց կարող է ընկնի, ուշադիր կլինենք հետո։ Շնորհակալություն, հաջողություն։ Շնորհակալ եմ։ Վայ, բա սրա բանը ուր է։ Բարև ձեզ, լավ է։ Նկարվենք, եղբայր, արի նկարվենք։ Արի, դու առաջին տաքսի վարողն ես, որ հրապարակային ասել ես, որ մեր Պարոն վարչապետ, ոչ թե մեր երկրի համար։ Շնորհակալ եմ։ Բարև եղբայր։ Ես ձեզանից այնքան գոհ եմ, այնքան շնորհակալ եմ, որ կարողանում ես այս որոշ մարդկանց հետ գլուխ դնես։ Հա, եղբայր, ես եմ շնորհակալ։ Ես եմ շնորհակալ։ Բարև եղբայր։ Ես քու ցավը տամ, մի հատ նկարել ես։ Հա։ Քանի հատ նկարեցի, կտրեք։ Լավ եք, եղբայր։ Լավ ենք, շատ լավ ենք, ես քու ցավը տամ եմ։ Ոտը գազից չվերցնես։ Ուտու թոթա, ես ախտեցի տղա եմ։ Քեզ տեսա, հեշտացել եմ։ Դրա համար։ Ինչա մի հատ ասա, բարև։ Շնորհակալ։ Լավ եղեք։ Բարև ձեզ, ո՞նց եք։ Շնորհակալ եմ, դուք ո՞նց եք։ Լավ են ձեր գործ, շնորհակալություն։ Լավ են ձեր գործերը։ Շնորհակալ եմ։ Հա, մի րոպե, երգը որ դրել եք, մի հատ տեսե, սենց անենք երգը։ Մի րոպե, մի րոպե, չէ, այդ տվեք ուրիշը նկարի, իրար հետ անենք։ Եթե դեմ չեք իհարկե, եթե դեմ չեք։ Չէ, չէ, վիդեո, վիդեո։ Դավո, վերցնի մի հատ։ Ձեռքերս դողում է։ Շատ շնորհակալ եմ։ Շատ հաճելի է ձեր։ Մի հատ ձեր խանութին նվիրեմ սրանից, հա, եթե դեմ չեք։ Համեցեք, Որ գործերներդ հաջող գնա։ Ուրա մի հատ լավ պիջակ, պիջակ, որտեղ կա պիջակ, կոստյում, որտեղ կա։ Հա, հեսա, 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 ամենալավը։ Հաջողություն ձեր։ Մերսի, շատ հաճելի։ Առաջ։ Գնանք ժողովուրդ։ Լավ եք։ Տանից ընտանիքով ենք եկել, պատիվ ձեզ։ Շնորհակալ եմ, եղբայր։ Պապյանին ասացի ձեր։ Շատ լավ։ Շնորհակալ եմ, եղբայր ջան։ Ձևով հանդիպում ստացվի, ահագին բան եմ ասել։ Տենց առանձին վստահ չեմ, որ կկարողանանք հանդիպենք, էլի սենց առիթներով կհանդիպենք։ Լավ եղեք։ Բարև եղբայր։ Բարև ձեզ։ Բարև եղբայր։ Լավ եք։ Պարոն Ալեքսանյան, ավարտվեց։ Բաները, բարև ձեզ։ Ոնց եք։ Եթե ձեր նախատեսած այսօրվա էս է, Չէ, 500 հատ ունենք, բայց ես գրպանում եմ, էս ուղղակի փոկած չի, էլի դեռ չենք հասցրել։ Հա, սա գրանցեք էս համարը։ Այսպես։ Կարելի է։ Բարև ձեզ, ով կա։ Բարև ձեզ, ոնց եք։ Ոնց են ձեր գործերը։ Էս ոնց է պոկվում է։ Պարոն վարչապետ, շատ դժվար։ Մենակ սուր եղունգ ունեցող մարդիկ են կարող Մի հատ ձեր խանութին նվիրեմ սրանից, որ ձեր գործերը լավ գնա։ Մի հատ որ խնդրեմ վրայից կպոկեք, շերտ կա էլի, գույնը թող բացվի։ Ու մի հատ պիջակ, պիջակի վրա կպցնենք։ Ճիշտ եմ փոխում։ Հա, վրան շերտ ա ուղղակի կպցրած։ Պարոն Ալեքսանյան, բայց բան անենք, էլի նենց անենք, որ հեշտ լինի, սենց կչարչար։ Չեմ կարող։ Բա այնքանը ոնց պոկեցինք։ Հələ դուք փորձեք, էլի։ Վրեն շերտ կա։ Չէ, չէ, էս կողմ, էս դեղի, դե Այ շատ ապրեք, շատ շնորհակալ եմ։ Ուրա մի հատ պիջակ, պիջակ։ Ահա։ Ոնց են գործերը ձեր։ Լավ եք աշխատում։ Փորձում ենք։ Ինչ դժվարություններ ունեք, ասեք, իմանանք ձեր դժվարությունների մասին։ Պարոն Պապոյան, բարև ձեզ։ Կողքի խանութում մի քիչ խոսացինք, մի հարց բարձրացրեց, ես հա? Խոսեցի պետնախագահի հետ, ասեց երկրներով այդպիսի տարբերակում չկա, եթե փաստաթուղթը հավաստի է, անպայման ընդունվում է։ Խնդրում եմ հենց հիմա ասեք, թող զանգեն, ով որ մասնագետ է այդ բանի, պետնախագահին ասեք հիմա։ Արդեն փոխանցել եմ տվյալները, պարոն վարչապետ։ Հա, թող զանգեն, բացատրեն ինչը ինչոց է, էլի, որ իսկական մարդիկ նրբությունները չգիտեն եւ դրա համար նվազեցումներ չեն անում։ Ասեք, ասեք, ձեր դժվարությունների մասին ասեք, որ եկել ենք մեր գալու առիթը մենակ էս չի, նաև իմանանք ինչ խնդիրներ ունեք, որ կուզեք բարձրացնեք, որոնցով զբաղվենք։ Ասած չունենք։ Չունեք, լավ։ Կաշկանդված եք։ Առայժմ։ Լավ եղեք, հաջողություն ձեր գործերին։ Բարև, բարև։ Բարև։ Ո՞ւմ չեմ բարև, բարև եղբայր, բարև։ Լավ, դուք ո՞նց եք։ Ժողովուրդ, այսպես եղբայր, դու ստեղ էլ էի մտնում։ Պարոն վարչապետ, նկար եմ ձեզ։ Հաճիկո։ Մենա սիրած մարդերի նկարում։ 1, 2, 3։ Շատ-շատ մերսի։ Վարչապետ, Բարև եղբայր, ես ինչ հարց ա։ Ահա, սեփականության վկայական, ինչ վատ ա որ։ Վատ չի, ուղղակի մենակ թղթով ա։ Ինչ խնդիր կա։ 17 թվականին վաճառել եմ ես հողս ու մինչև մի չեմ կարող հետ բերել։ Ո՞վ ա վաճառել։ Օշականի վարչական ղեկավարը։ Դա պիտի դիմի դատարան, պարոն վարչապետ։ Ես նայեցի, մենակ դատարանով կարծում եմ կարող։ Բայց դիմել եք։ Չի մնացել։ Բայց Դիմել դիմել ա, եք բայց դատարան։ փաստաբանը չի Ես ձեզ էլ գնացել, եմ դիմել որոշում են նամակով։ արել։ Ձեր անունն ազգանունը ինչ։ Իվանյան Վյաչեսլավ, 48-ից։ Զոհվածի հայրը։ Եղբայրս էլ ա զոհված, բայց այս հողի համար երկու հոգի տվել ենք, բայց այս հողը չկա։ Էս է որ ծախել էին։ Այո, դուք տեղյակ եք, հա։ Բա ինչն ա լուծումը։ Դատական լուծում։ Դե դատարան տվել եք, բայց։ Հա, դատարանը տալիս ասում են 0.1% ա, որ կարաք ձեր հողը հետ բերել։ Ճիշտ է, էլի, հենց ա որ արդարացի է, իրա բանը, ուղղակի այլ լուծում բացի դատարան։ Տիկին Գալյան, ինչ անենք, Տիկին Գալյան։ Պնդում ա, որ հողը ապօրին, այսինքն էս ձեր սեփականությունը ունեցել եք վկայականը վաճառել եք։ Վկայականը մենք ստացել ենք։ Սեփականության վկայականով հողը ո՞նց։ Թվականը ստացած հողը, այդ հողը 17 թվականի վաճառել եմ, բարև ձեզ։ Օ, դուք եք վաճառել, թե ով ա վաճառել։ Չէ, ուրիշ եք։ Դատարանում վեճ կա։ Մեր Սասունիկի տարածքից անցել է Օշականի վարչական տարածք, ու Համայնքն ա վաճառվել է։ օտարել, համայնքն Ու ա օտարել։ վաճառվել է։ Այսինքն համայնքից համայնք անցա, մյուս համայնքը վաճառել։ Համայնք, այն մյուս Հիմա դատական վեճ կա։ Չէ, չի դիմում դատարան, որովհետև ասում է 0.1% ասում են, որ դատը կշահի։ Ես իմ Դիմել հողը ա, չեմ կարող չի գնացել, փաստաբանը չի Երևի գնացել։ կորցրել Դիմել ա ա դատարան, չի բանը, գնացել։ кейսը։ Մի հատ նայ։ Չեմ իմ այդ գործը հակակոռուպցիոն եմ քննում։ Հա, մի րոպե, մի րոպե, Ես ներողություն։ հարկ եմ վճարում Ոնց Սասունի։ միջև։ Հա, բա միջև Այդ Էս նույն հողի գույքի համար։ համար։ 4400 պտղակ հողի համար միջև մի Սասունի հարկ եմ վճարում։ Բայց ձեր տիրապետության տակ ա Ես փաստացի։ տիրապետել եմ մինչև անցած տարի, անցած տարի ծառերը կտրել են, չկա ծառ չկա, ինչին տիրապետել։ Մի րոպե, բայց ասում են գործ կա հակակոռուպցիոնի այս թեման։ Հա։ Հա դե բա հակակոռուպցիոնը Բայց կզբաղվի։ մի հատ նամակ եկել է ուսի մի տարի առաջ։ Շատ լավ, մի հատ Նայենք, պարոն վարչապետ։ հիշեցնենք, նայենք։ Ձեր համարը բան արեք, կապի օգնական կարծում եմ։ Շատ լավ։ Բարև ձեզ։ Համեցեք։ Շնորհակալ Ժողովուրդ, մի հատ ով կպոկի էս բաները վրայից, ով եղունգ, լավ եղունգ ունի սուր։ Ով եղունգ ունի ու գլուխը չի քորում, պետքա դրա։ Բարև ձեզ։ Լավ եք։ Բարև ձեզ։ Դուք ո՞նց եք։ Լավ, շնորհակալ։ Մի րոպե, բենզինի գները, բենզինի գները, ուրա։ Այո, այստեղ, այստեղ ա։ Կներեք, էլի։ Ով ա աշխատողը։ Եղբայր, բարև։ Լավ եք։ Բենզինի գները ո՞նց ա փոխվել վերջին օրերին։ Ռեգուլյարը 460 դրամ է, պրեմիումը 470։ Բայց ավելացել է այս երկու օրը։ Չէ։ Հաստատ նույնն ա մնացել։ 460 ռեգուլյարը, 400, իսկ կհիշես հոկտեմբերին ինչքան էր ռեգուլյարը։ Եթե անկեղծ չէ, չեմ հիշում։ Լավ, հələ հիշի։ Չեմ հիշում, եթե Չի էժանացել վերջին շրջանում։ Էժանացել է։ Նկատի ունեմ 500-ի կարգի, չէր։ Բան պրեմիումը, լավ։ 520 է պրեմիումը իմ հիշելով։ Բայց ես նկատի ունեի, ուզում էի իմանալ այս աշխարհքաղաքական վիճակով բանը բարձրացումներ չունեն։ Շատ լավ։ Հա։ Բարև եղբայր։ Այլ ջան, բարև։ Ո՞նց եք։ Շնորհակալ եմ, դու լավ ես։ Ո՞նց է գործերը։ Քանի տարեկան եք։ 76։ Գիտեք, որ առողջության ապահովագրությունից։ Գիտեմ, Բա ո՞նց եք իմացել։ Իմացել ենք։ Հեռուստացույց։ Իսկ իհարկե Աստված տա կարիքը չունենաք, ընդհանրապես երբեք հիվանդանոցի երես չտենաք, բայց օգտվել եք։ Չէ, որ լավ։ Ահա, դե լավ է, դե լավ է, ուրեմն առողջ եք։ Դե ամսի մեկից է թոշակները 10,000 դրամով, իսկ անկանխիկով առևտուր անում եք գոնե։ Հետ նստում է փողը։ Դե հիմի ավելի շատ է նստելու։ Իսկ ինչ քարտը, արքա է քարտը։ Չէ։ Բան չէ, Արարատ բանկի քարտ։ Բայց ի՞նչ է քարտը։ Մոտը տա հələ նայենք, էլի ցույց չտաս քարտը։ Այն Ակբայ է։ Ակբայ է, բայց հա, Էս էլ Ակբայ է, էս էլ։ Մի րոպե, սրանով ես թոշակը ստանում։ Սրանով էլ եւ մեկ է սրանով։ Հայրիկ, ուրեմն երկուսով է թոշակը որ ստանում է։ Կնոջը մեկը իմն է, էլի։ Ահա, հիմա մի հատ էլ 2% էլ ավել է հետ գալու անկանխիկի համար։ Գիտե։ Հա, բայց քան ինչ եմ բացատրում, ասա գիտենք սաղ էլի։ Լավ եղեք։ Ձեր կնոջ կբարևեք։ Մեռնիմ կյանքի։ Դու երկար նստիս քու կառավարությունն ու վայելիս։ Ինչքան դուք կորոշեք։ Կայնես իմ ինչքան։ Չէ, շատ։ Մի 100 տարի։ Չէ, այդ չի լինի։ Լսա։ Այդ չեղավ, Չէ, այդ չեղավ։ Եղավ, լավ եղավ։ Մենք քեզ շատ սիրում ենք, շատ հարգում ենք։ Ժողովուրդ ջան, Աստվածաշունչը ասում է, օրվա հոգսը բավ է օրվա համար։ Չէ, դու արժանիս, արժանիս։ Այսօրվա հոգսը այսօր լուծենք, վաղվա հոգսը թող։ Արժանիս, մեռնի կյանքի։ Շնորհակալ եմ շատ, շնորհակալ եմ։ Լավ եղեք։ Այո։ Մի րոպե բարևենք այդ մարդկանց, վայ։ Ա, դե, բարևել ենք ձեզ, անա, ուր գնում ենք։ Բարև ձեզ, այ ձեզ չենք բարևել, ձեզ նոր ենք տեսնում։ Լավ եք։ Ո՞նց եք, քանի տարեկան եք դուք։ 66։ Տեղյակ եք, որ առողջության ապահովագրության շահառու եք։ Դե Աստված տա կարիքը չունենա, համեցեք։ Էս որ ասենք թոշակառուները կան։ Հա։ Հիմնականում կոմունալկեն, եթե չեն լուծում, որ ասենք այդ գումարայինը ավելանա, մենակ առևտրով հա լոդի։ Հա, դե մտածում ենք տենց ավելի ճիշտ է։ Բա կոմունալկեն պարապ գինը ինչ անի, եթե պիտի պարտադիր մուծի։ Դե դա սենց տենեց։ Պարտադիր մուծում է, եթե մուծեց, ուրեմն իրան չի հասնում։ Չէ, բայց կա մյուս առևտուրներից հասնում է արդեն բնականաբար։ Մյուս առևտուրներից հասնում է։ Հիմա 10,000 դրամ են, 10,000 դրամ են ավելացել են։ Հիմի ձեր քարտը ի՞նչ է։ Արքա է, թե ուրիշ քարտ է։ Գիտեք, որ եթե արքա է, 1000 ներողություն կարող է ձեր մոտ է քարտը։ Եթե արքա է, բացի 20% էր, չէ, 20%-ից մի հատ էլ պլյուս 2% էլ ավելանալու է։ Այսինքն նախկին 12 էր դառավ 20, մի հատ էլ պլյուս 2 ավելացավ, մի հատ էլ 10,000 դրամ ավելացավ, մի հատ էլ առողջության ապահովագրությունը ավելացավ։ Այդքան ավելացավ։ Լավ է։ Բարև ձեզ։ Բարև եղբայր, ո՞նց եք։ Ոչինչ, շնորհակալություն։ Ոնց լավ են գործերը։ Եթե ձեր գործերը լավ են, մերը հաստատ։ Դե մեր գործերը իրարից անջատ չեն։ Ձեր գործերը մեզնից է կախված, մեր գործերը ձեզնից է կախված։ Մենք ընդհանրապես ձեր կողքին ենք, առաջին իսկ օրվանից։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ շատ։ Շնորհակալ եմ։ Առողջությունը ո՞նց է ձեր։ Եղել ես վճար ստացել եմ։ Հա։ Հələ 1000 ներողություն, էլի։ Այդ դեղերը նախկինում առնում էիք։ Անպայման։ Ինչքան էիք ծախսում 1000 ներողություն։ Մոտավորապես ամսական մի իմ դեղերը սրտիս եւ ճնշումի եւ խոլեստերինի մոտ մի 25,000։ Հիմա ինչքան եք ծախսել։ Ոչ մի կոպեկ։ Ոչ մի կոպեկ։ Այսինքն ստացվեց, որ այդ Կարամ ենթադրենք, որ 25,000-ը ծախսում եք ձեր թոշակից։ Անպայման։ Հիմա, եթե դեղի համար չեք տվել այդ փողը, կարամ Չէ, չէ, ներողություն։ Կարամ ենթադրեմ, որ դա թոշակի այն մասը, որ չէիք զգում որպես գումար, որովհետև արդեն գիտենք գնաց։ Հիմա կարանք բան անենք, որ 25,000 այդ թոշակին ավելացավ։ Ավելացավ, անպայման։ Հիմա պլյուս դրան 10,000 դրամ ապրիլի 1-ից ավելացավ։ Ես բանով, քարտով եմ առել։ Չէ, չէ, սպասեք, հեսա քարտին կհասնենք։ Պլյուս 10,000 դրամ ավելացավ, ճիշտ է։ Անպայման։ Այսինքն փաստացի դե ֆակտո ձեր թոշակը ավելանում է ապրիլի 1-ից 35,000 դրամով։ Հիմա անկանխիկով, որ առևտուր անեք, եւս 10,000 կստանաք։ Այսինքն 10,000 կստանաք մոտավորապես։ Նախկինում ամենաշատ 9-8, հիմի հաստատ 10-ը անցնելու է, եթե նախկինում ունի։ Այսինքն հիմի կարանք արձանագրենք, որ ապրիլի 1-ից ձեր թոշակը 45,000 դրամով ավելանում է։ Դեղերի փող, դեղերի 25, քիչ ավել է։ Չէ, չէ, ավել պետք չի։ Դեղերի փողը 25-ը պլյուս 10-ը պլյուս անկանխիկի 10-ը։ Եղավ 45,000 դրամ։ Հա, տենց է։ Առողջ եղեք։ Շնորհակալ ենք։ Ձեզանից շնորհակալ ենք։ Բարև եղբայր, ոնց եք։ Բարև եղբայր, ոնց եք։ Շնորհակալ եմ ձեր աշխատանքից։ Ես եմ շնորհակալ։ Հա, եղբայր։ Մի րոպե, մի րոպե մի հատ նվիրեմ քեզ սրանց։ Կարելի է մի քիչ։ Նվիրելու պահն է նկարեմ։ Այսենց, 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 այ հիմի նկարում։ Լավ է, լավ է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև եղբայր։ Հա, ձեզ բարևել եմ։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ։ Ում չեմ բարևել, բարև ձեզ։ Ում չեմ բարևել, բարև ձեզ, բարև ձեզ։ Եղբայր, բարև։ Արի քեզ մի հատ սրանից նվիրեմ։ Կուրտկեդ հաստ է, երևի չի կպնի, որ չկպնի, ոչինչ։ Ահա։ Չէ, կպավ։ Հեսե քաշի չմրսես։ Ոնց եք։ Ես էս 5 տարի ման եմ գալիս։ Ահա, քթակ, քթակ։ Քթակ մայրիկ։ Ելնում քեզ։ Շնորհակալ եմ։ Չգիտես այդ ով է։ Ասա։ Պարոնյան փողոցում, որ անցնում ես բարև եմ տալիս մաջունների հետ։ Ահա, չեմ նկատել, մայրիկ ջան, կներեք, չեմ նկատել։ Մենք էլ շատ ենք սիրում։ Մայրիկ, Հա։ բանը, գիտեք, որ առողջության ապահովագրության, Լրիվ գիտեմ։ Գիտեք։ Ես շատ շնորհակալ եմ։ Իսկ դեղեր ստանում եք, թե չէ։ Որ պետք եղնի կստանամ։ Հա, դե լավ է, որ առողջ եք, որ դեղ չեք ստանում։ Մենք առողջության ապահովագրությունը արել ենք, ասում եմ, Աստված տա կարիքը չունենաք, ընդհանրապես հիվանդանոցի։ Շնորհակալ եմ, ես էլ ձեզ հետ։ Շնորհակալ։ Բարի եղբայր։ Ես ձեզ ունեմ շնորհակալություն հայտնում, հա, Մեր Դավիթի հայրիկն է, Դավթյան Դավիթի, որ Գեր երեկ է։ Գերությունից վերջերս վերադարձավ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Բոլորից ես շնորհակալ եմ, անկեղծ։ Ես իրանից գիտեք ամենաշատը ինչ եմ շնորհակալ, որ գերեվարված էր Դավիթ Դավթյանի հայրիկն է։ Ես իրան ահավոր շնորհակալ եմ, ահավոր, որովհետև այսքան համբերատար 5 տարի, չէ, 5 տարուց ավել։ Այսքան համբերատար, այսքան ըմբռնող, այսքան բանանող, ոչ մի անգամ, քանի անգամ հանդիպած կլինենք։ Ահագին հանդիպել ենք, բայց ոչ մի անգամ, իհարկե մյուսներից չեմ բանանում, դժգոհում, ամենայն հարգանքով, բայց մի անգամ այս մարդը ընդամենը մի հարց ա տվել, երկու հարց ա տվել, երկու նախադասություն, ու սենց համբերություն, ես չեմ կարա, ես ելնեի իր տեղը, անկեղծ ասեմ, չէի կարա տենց ելնեի, ու ես ուզում եմ, Չէ, դուք ինձ ասացիք, ուզում եմ շնորհակալություն հայտնեմ, որ Աստված ողորմած էր, ամեն ինչ լավ է։ Հա։ Սիրենք իրար, Ոչ մեկ չէր հավատում, մենք իրար հետ հավատում էինք եւ գիտեինք, որ մեր համբերությունը Դուք ինձ ասիք, դու որդու ես կբերեմ։ Շնորհակալ եմ։ Բոլորիդ շնորհակալ եմ։ Լավ է, Մի քիչ խնդիր կա, բայց եթե հնարավոր է մենք Ինչ խնդիր կա, հա, բան կա։ Մայթը բողոքում ասում եմ, մենք էլ ենք Այո, մայթերի հավասարությունն է շատ կարևոր սկզբունք։ Հոպ, չեղավ։ Հավասար մրցակցային Անցումով պետք է անցնենք, գնացինք անցում։ Բարև, բարև։ Բարևեցի քեզ, եղբայր։ Բարև, եղբայր։ Հա։ Այո, հիշում եմ, հիշում եմ։ Մի րոպե, այս բանը չի գնում մինչև բան։ Էսի գնում է մինչև Էջմիածնի խաչմերուկ չի գնում։ Չէ, դպրոցի վերջն է գնում։ Մի րոպե, ստեղով չի։ Հետո էլի ճանապարհը։ Բա բան, Խուդացյանը ասեց, որ պարոն Խուդացյան, Մինչև Էջմիածնի շուտ։ Հիմա էսի էս 4 կիլոմետրը մի ծրագիր է, շատ Հասկաց։ Բանի, բա Էջմիածնի խաչմերուկի էս ճամփ են սարքած, հա։ Հիմա, հա։ Ինչ։ Չէ, բայց շուկայում խոստացել ենք, որ մի հատ կմտնենք աճում ենք։ Հա։ Ջորդ Միրզոյանը արտաքին գործերի նախարար։ Հետո կգանք։ Լևոն ջան, ինչքան կարում եք բան արեք, էլի։ Կգանք, բայց այնտեղ կգնանք։ Մի հատ էլ բարև։ Ինչքան հանդիպես բարևել ենք։ Մենք շփվել ենք, պարոն վարչապետ, բայց մարդիկ ձեզ էլ են ուզում, ձեզ են ուզում ինչ-որ։ Մի հատ նվիրեմ քեզ սրանից։ Մի հատ հան։ Ահա, անունդ ի՞նչ է։ Համեցեք։ Բարև ձեզ, Բարև ձեզ, պարոն Փաշինյան, Ոնց եք։ երազանքս կատարվեց։ Բարև ձեզ։ Իհարկե կարելի է։ Բարև եք եկել։ Ոնց են ձեր գործերը։ Բարև եղբայր ջան, բարև։ Ոնց եք, լավ Լավ, եք։ դուք ոնց եք։ Արկասու։ Լավ եք։ Առողջ եմ հիմա, պետպատվերա գնացել եմ, միսնա։ Հա, վիրահատվել եք, հա։ Վիրահատվել եմ պետպատվերով, շատ շնորհակալ եմ։ Աստված օրհնի ձեզի։ Շնորհակալ եմ, Մենք եղբայր։ քեզ հետ Ուրախ եմ շատ, ուրախ եմ։ Առողջություն։ Դե Աստված տա հիվանդանոց գնալու կարիք։ Շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ։ Մի հատ ձեր խանութին նվիրեմ, կներեք, շատ չի այսօր հետս, հաջորդ անգամ։ Որտե կպցնեմ, որ ձեզ հաջողություն բերի։ Շատ լավ, շատ լավ։ Չէ, այստեղ, այստեղ, այստեղ։ Ահա։ Պարոն Փաշինյան, ուժեղ եղեք։ Ձեզանով ուժեղ է։ Ուրախ ենք, որ դուք կաք։ Ձեզանով ուժեղ է։ Շնորհակալ եմ շատ։ Լավ եղեք։ Լավ եղեք։ Տիկին Ավանեսյան, ուր է Տիկին Ավանեսյանը։ Հիմա ես Նիկոլ ջան, բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ոնց եք։ Լավ եք, դուք նվիրեմ ձեզ մի հատ սրանից։ Նվիրեք։ Ես իմ ձեռով փակցնեմ ձեզ։ Շնորհակալություն։ Լավ եք։ Լավ ենք։ Լավ եղեք։ Իհարկե կարակ, եկեք, եկեք։ Հեռախոսը տվեք մի տալ։ Հա, ջան։ Ասա, եղբայր։ Մենք Հեռախոս կա մոտը։ Հա։ Կա հեռախոս մոտ։ Չէ։ Մի հատ մեր լուսանկարիչը ուր է, թող գա։ Լուսանկարիչ կար մեզ հետ։ Այս կողմն է։ Մենք Կիսագարաշենքում Զինվորական է հայրիկը։ Իսկ հերթի մեջ կաք։ Եղա՞։ Լավ է։ Շնորհակալություն։ Կիսագարաշենք ունենք, բայց բան։ Բանա սեփական տուն, հա։ Գիտես ինչ արա, դու էլեկտրոնային փոստը գիտես, օգտվել էլեկտրոնային փոստից։ Չէ, մայրիկս։ Բայց մեծ տղա ես արդեն պետք է իմանաս։ Նկարվեցի։ Մայրիկին ասա էլեկտրոնային փոստով, իմ էլեկտրոնային փոստ։ Ուր է մայրիկը։ Հա։ Երեխեն տան մասին ինչ որ բան ասա։ Հա, ուրիշի տունն ենք մնում, պարոն Փաշինյան, տուն չունենք։ Բայց Պապիկյանը խոսեց, չէ՞ տեսել։ Հա։ Հա, խոսել է։ Նախարարը մայրիկի հետ խոսել է։ Հա։ Ես կարա անցել եկել եմ։ Ահա, շատ մարտական տենց կանգնած ես, մի հատ բարև եմ գնամ։ Լավ ես, եղբայր։ Լավ է։ Մի րոպե, մի րոպե, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև եղբայր։ Շնորհակալ եմ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լավ եք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև եղբայր, բարև ձեզ։ Լավ, դուք ոնց եք։ Ներս մտնենք, ներս մտնենք, ես ինչ ա։ Հա, առևտրի կենտրոնը։ Ոնց են գործերը։ Լավ եղեք, լավ եղեք։ Գնանք էլի արդեն։ Արդեն ժամանակի խնդիր չունենք, ժողովուրդ։ Բարև եղբայր, դուք ոնց եք։ Խնդրականի ժամանակ եկաք ինձ հանդիպեցիք։ Որտեղ։ Երկրորդ Նժդեհ ջան։ Երկրորդ Տենց բաներ մի ասեք, հիմա անդիմությունը հարձակվելու է ձեր վրա։ Հարգանքներս։ Բարև եղբայր։ Առողջություն լավ է, չէ՞։ Հա, ձերը ոնց է։ Փառք Աստծո, ցավը տանեմ, հարգանք։ Սերգո ջան, իմ մանկական ընկերն է։ Ուրախ եմ շատ։ Բարև ձեզ։ Որտեղ են ավտոբուսները։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Չէ, շնորհակալ եմ շատ։ Ոնց է գործերը, էդ ասեք, գործերը ոնց է։ Լավ է, շատ լավ է։ Բարև, եղբայր։ Եղբայր, բարև։ Մի հատ քեզ արի սրանից նվիրեմ։ Անունդ ի՞նչ է։ Դավիթ։ Լավ ես սովորում, Դավիթ ջան։ Ապես։ Լավ, եղբայր ջան։ Ինձ մի բան է հետաքրքիր, ինձ մի բան է հետաքրքիր։ Հիմա դուք ստեղ, օրինակ, աշտարակի միրգ ունեք, որը վաճառում եք, ո՞րն է։ Ես, պոպոկ։ Ա, պոպոկ։ Աշտարակի պոպոկ, համեցեք։ Շնորհակալ եմ։ Աշտարակի սուջուղ արդեն, բայց ունենք։ Դե ուզում եմ հասկանամ ստեղի խնձոր, հա։ Տանձը, շատը, մեր օղին, մեր գինին։ Աշտարակինն է, մեր սեփականն է։ Շնորհակալ եմ։ Տալիս եք ինձ, ինձ տված։ Շնորհակալ եմ շատ։ Մենք շնորհակալ ենք ձեզանից։ Աշտարակը ասել ժողովուրդ է, Ես ձեզ միշտ պայքարել եմ ձեր համար։ Շնորհակալ եմ շատ։ Ես էլ միշտ փորձում եմ ձեզ համար պայքարել։ Հույս ունեմ ստացվում է։ Բարև, Փաշինյան։ Բարև եղբայր, լավ եք։ Ձեզ, պարոն Փաշինյան։ Լավ եք, եղբայր։ Շատ լավ, դուք լավ եղեք։ Շնորհակալ եմ շատ։ Որտեղ են ավտոբուսները։ Պապան պոպոկ է։ Այսինքն այդ երգ էլ կա այդ պոպոկի մասին, կերեք։ Դուք ուտում եք, Պապիկյան։ Աշտարակից եք դուք։ Օրգովից։ Օրգովից եք, դե դուք պոպոկ ունեք։ Թողեք երևանցիք ուտեն։ Պոպոկ, աշտարակի պոպոկ։ Աշտարակի պոպոկ։ Այս պոպոկի մասին նույնիսկ երգ կա։ Վերցրու եղբայր։ Մարտունիում դժվար պոպոկ աճացնում։ Ոնց է։ Շնորհակալ եմ։ Էս փակ ա թե Էն կողմից է, պարոն վարչապետ։ Ես էլ էդ տեսա, էլի։ Բարև ձեզ, ժողովուրդ ջան։ Հազար ներողություն, էս կողքի խանութը ձերն ա։ Չէ, չեն եկել։ Այնտեղ պարկով բուրդ էր դրած, այդ բուրդը վաճառում են, հա։ Իսկ այդ Հայաստանի բուրդ ա, թե դրսից ա բերած։ Չէ, մի րոպե, բայց եթե խանութում դրած ա, ուրեմն առնող կա, չէ՞ բուրդը։ Բուրդ տեսանք դրած, ուզում ենք հասկանալ։ Հա։ Ժողովուրդ, նստենք, հա, գնանք արդեն։ Հարգելի պարոն մարզպետ, հարգելի պարոն քաղաքապետ, բայց դու թեկնածու ես, մեզ, հա, չէ, դու։ Հա, չէ։ Եկեք, ասեք։ Բարև ձեզ, ժողովուրդ ջան։ Հա։ Բարև եղբայր։ Բարև ձեզ, ոնց եք։ Լավ եք։ Լավ չի։ Բարև եղբայր, լավ եք։ Նորմալ։ Հա։ Հեղափոխության ժամանակներից ենք։ Բա, կներեք։ Հա, դեմքը ծանոթ է։ Հա, այն ժամանակ ես ակտիվ եմ եղել, Մովսյան գիտի։ Ուրախ եմ, եղբայր։ Մալա գործը։ Փառք Աստծո։ Փառք Աստծո։ Բյուրականի վարչական ղեկավար նշանակեմ։ Ուզում եք նշանակենք։ Լավ տղա է, բան։ Լավ տղեկին պետք է։ Ո՞նց եք, եղբայր։ Լավ է։ Լավ է։ Աշտարակցիք լավն են, պարոն վարչապետ։ Ինչ կա։ Գործեր կա, սուբվենցիաներ։ Չէ, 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 չէ։ Բարև ձեզ։ Լավ եք։ Լավ եք, լավ եք։ Պարոն վարչապետ, շատ մեծ ծավալի սուբվենցիա ծրագրեր իրականացնել, վերջի տարում արդեն կրկնակի։ Հիմի գարունը բացվեց, ելնել, գործեր երևալու է։ Չկա, տես, Այսինքն համարվածը համ էլ որ արվում է, էլի։ Վարչապետ, այս տարի ինքան ենք Աշտարակ համայնքում ասֆալտ է արվելու։ Քան ենք նախատեսել, որ 3 տարում իրար հետ գումարած քան չի լինի, ունենց են կարել, որ ապրիլի 1-ից Իսկ որակին հետևում եք։ Ապրիլի 1-ից աջ, ձախ։ Բարև եղբայր։ Բարև ձեզ։ Օգնենք ձեզ։ Հաստատ էս ուր եք տանում։ Շատ լավ է։ Բա էս ուր եք տանում, տուն եք տանում թե։ Օգնենք ձեզ։ Մինչև ուր եք տանում, օգնենք ձեզ, ինչ կլինի, Պարոն տվեք։ Փաշինյան, գիտեք, ձեզ Աստծո տա ու հարկավներ։ Չէ, ոչ, Վայ։ ես կտամ։ Ձեր հետ առանձին զրույց եմ կարևոր ունելու։ Ժինգյալով հաց եք թխում, Ղարաբաղից եք։ Այո։ Շատ ճիշտ, իմ մտքով անցնում էր, որ ժինգյալով հաց պետք է աշտարակում լինի։ Ինչ խնդիր ունեք, ինչ եք ուզում։ Ուզում առանձին, առանց կամերա։ Առանձին հիմի համ կամերա կա, համ ուղիղ եթերում ենք, հիմա չի ստացվում։ Չէ, ես ուզում հենց Իսկ կլինի հեռախոսի համար տակ, ասեմ օգնականս կա։ Կարամ, բայց մի հատ մեջ չէ։ Մի րոպե, էլի, մի րոպե։ Մի րոպե։ Որ էս որտեղ եք տանում։ Լեննական գնացինք։ Հա չէ, օգնենք, լավ, վաղը մարտի 8-ն է, ինչ կլինի, սենց շնորհավորենք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Լավ եք։ Ո՞րն է շենքը, հələ եկեք ասեք։ Հա, գնացինք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Փաշինյան, բաց տա օրիշ բան արի, ինչ ես սա չեմ ուզում առանձին ձեզ ասեմ։ Ինչ որ առանձին չի ասեք, համ քայլենք, համ։ Ահագին մս խնդիրներ ունի քաղաքացիների համար։ Փաստաթղթերը մզան Մայթով։ պահանջում, Հա։ որը արդեն, ասինքն, մեր բազումում Հայաստան չկա։ Ինչ փաստաթուղթ ունի։ Օրինակ, մամայիս մետրիկան։ Ահա։ Դա Բաքվա արխիվում է։ Ահա։ Դա պիտի դատարանով լինի։ Հազար ներողություն, էլի մետրիկան ինչ է։ Ծննդական։ Հա։ Հա։ Ահա։ Հատիկ այս օրինակ այս պատճառով մոկարում դուք քաղաքացիություն ունեք, վերցրեք սերտիֆիկատը, կարող եք հատում վերցնեք, ոչ թե վագու, այլ մոտա։ Այսինքն էդ է պատճառը, որ ձեզ քաղաքացիություն չեն տալիս, դրա պատճառով է ծրագրից չենք օգտվում։ Հա։ Ու հատիկ ահագին խնդիրների միջում, որ օրինակ միտինի ահագին մարդիկ որ կայնացան։ Հիմա կնկարի ալի այս մանր բաները, եթե լինի սաղա, օրինակ, հանած։ Ճիշտ ենք գնում։ Ահա։ Դե հիմա ճիշտ կլինի, որ մի հատ ով կա, ժողովուրդ, Վարչապետ, ասեք ինչ։ մի հատ համարը վերցրեք, Հա։ նա ներքին գործերի նախարարության էլի փոխանցենք։ Բանին Արմենին, էլի նախարարի տեղակալին։ Մի հատ կոորդինատը տանք, հա։ Ներքին գործերի նախարարի տեղակալին։ Որ մի հատ հաս Չէ, լավ է, դուք հետո կօգնեք, այսօր իմ հերթն է օգնելու։ Էս էլ է սուբվենցիա։ Լսի, բայց այս շենքին ինչ են ասում Լեննականցու շենքը։ Լեննականցիներն են սարքողներն եղել։ Հետաքրքիր է։ Բանն էլ Աշտարակում։ Ստեփանյան ապրողներն էլ են լեննականցիներ։ Ահա։ Պրոյեկտն էլ Ստեփանյան։ Կան ինքն էր բան արել։ Ասեցիք համարը։ Ներքևով թե վերևով։ Կարող երկու ճամփորդյան, բայց վերևով ավելի համար։ Դուք ո՞նց եք գնում։ Վերևով եք գնում։ Հա, այս նոր սուբվենցիա է, այս էլ է նոր սուբվենցիա, այս ամբողջ դիքը նոր սուբվենցիա։ Ում հետ եք ապրում, ընտանիք քանի հոգուց է բաղկացած։ Ես մաման քուրուսով, բայց ներկա պահին վարձը որ դժվար է տալի, փեսո հետ եք ապրում։ Հա։ Իսկ փեսեն որտեղ է աշխատում։ Երևան։ Ինքն էլ է Ղարաբաղից, հա։ Իսկ նորմալ աշխատանք ունի։ Տերմինալները Երևան։ Պարոն վարչապետ, ստեղից մինչև այն շենքի մոտ էլի այս տարվա սուբվենցիայի մեջ է, փոքր հատված։ Բարև ձեզ, բարի լույս ձեզ։ Ո՞նց եք։ Ինչի։ Ասա, ասա, դե հազիվ եկել ենք ստեղ։ Ինչի լավ չի երկրի վիճակը։ Հələ արի ասա, հələ բացատրի, հասկանամ ինչի լավ չի երկրի վիճակը։ Քանի տարեկան եք, եղբայր, դուք։ 60 տարեկան եք։ Ինչի լավ չի երկրի վիճակը, մի երկու բառով ասա։ Ինչ մասնագիտություն ունեք։ Բանվորի աշխատանք չկա։ Հաստատ։ Պարոն մի րոպե, մի րոպե, մի րոպե, պարոն Մովսիսյան, ձեզ քանի օր ա պետք, որպեսզի մի քանի տեղ մոտիկ բանվորի աշխատանք առաջա, որ ասում եք 5 միլիարդի սուբվենցիոն ծրագիր կա։ Պարոն վարչապետ, հենց հիմա, եթե 1000 բանվոր 1000 չէ, ձեր անուն ազգանունը։ Պակաս կլինի։ Ձեր անուն ազգանունը։ Արման Սարգսյանի, մի րոպե, ինձ լսի, պարոն մարզպետ։ Արման Սարգսյանին աշխատանք եք առաջարկում նորմալ, նորմալ պայմաններով։ Հետո, հետո, հեռախոսի համար։ Չէ, չէ, հետո կտա, ո՞րն է, էմի։ Հարգելիս, համայնքի ղեկավարը ասում է, այս պահին 50 հոգու ազատ բանվորի ազատ տեղ ունի։ Ես շնորհակալ եմ մեր համայնքի ղեկավարին։ Շատ մարդական։ Շնորհակալը շնորհակալ, դե մտի աշխատի էլի, եղբայր։ Արի, արի։ Որ մենք էլ քեզանից ենք շնորհակալ։ Շատ լավ, ուրիշ ինչ պրոբլեմ կա լուծենք։ Չկա, լուծեցինք պրոբլեմները, շատ լավ։ Հաճա։ Ով ուզի աշխատի, աշխատանք կա։ Շատ լավ։ Երեխեք։ Ճիշտ եք անում։ Գալիս են աշխատանք, բանը, պարոն վարչապետ, տնտեսվարողների Որ պատժեզն ա։ Ասում են, Որ հարկա։ Բանվոր չկա, ամբողջ օրը գալիս են բանվորի հիմար բան են։ Այդ ՄՍՑՄ դիմում են, որ աշխատանքի տեղ բան լինի։ Չկա, աշխատողի կարիք կա լուրջ։ Բարև ձեզ, ժողովուրդ։ Ո՞նց եք։ Բարև ձեզ։ Ո՞նց եք, մեր Ղարաբաղի մեր քույրերին, եղբայրներին նորմալ դիմավորել եք, հետները նորմալ հարևանություն անում եք։ Հա, անում են։ Էսքանով։ Չէ, մինչև դռան դեմը կգամ, ապրանքը կդնեմ շեմիզներս ու հետ կգնամ։ Երկրորդ հարկը։ Ինչ։ Չէ, չեմ մտնի, որովհետև արդեն ուշանում ենք։ Ապրանքը կմտնի տուն, որ շուտ ժենգյալով հաց, վաճառելու եք վաղը ժենգյալով հաց։ Ահա, բա տեսեք ինչ լավ գործ ա։ Ժենգյալով հացը շատ համով ա։ Չեմ խոստանում, բայց բարև ձեզ, էս էլ ձեր ապրանքը։ Ահա, վայ, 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 բարև ձեզ։ Շեմից ներս գամ։ Լավ եղեք։ Առաջ։ Լավ ես, եղբայր։ Լավ եք։ Հո չեք ես էլ մտածում էի պրծավ երեխեքին չնվիրեցինք։ Եկեք ձեզ էլ սրանից նվիրեմ։ Էս մեկ։ Էս քեզ։ Հա, եկեք իջնենք։ Բա ձեզ։ Էս քեզ։ Հազար բա, եղբայր։ Մի րոպե, մի րոպե, մի րոպե, մի րոպե, ձեռներս սառնա, ոչինչ։ Լավ, լավ։ Էս։ Էս քեզ։ Պարոն վարչապետ, Հա ջան։ առանձին ուզում եմ նշեմ, մենք անչափ գոհ ենք մեր քաղաքապետից, մեր մարզպետից, Մենք էլ ենք գոհ եւ ձեր քաղաքապետից, եւ ձեր մարզպետից։ Որ քաղաքում նաև սենց լավ մթնոլորտ ենք տենում։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Շատ շնորհակալ եմ։ Ինչ եք շնչակտուր։ Որ ձեզ տեսնել։ Ահա։ Ու հարց կար, որ դիմեի ձեզ։ Համեցեք։ Այն տարածքը 5 տարի մենք դատարանում ենք, կարող եմ ցույց տալ։ Փակված է տարածքը, բնակ բազմահարկ շենք է։ Որ ներքևին է։ Եկեք ցույց տամ։ Դե հետ չգնանք, էլի ուշանում ենք արդեն, խնդրում եմ։ Ինչի ցույց տամ, որ մեզ տվել են դատարան 5 տարի, ով ոչ մեկ այդ հարցին լուծում չի տալիս։ Ո՞վ է ձեզ են տվել դատի եւ ոչ թե դու, ո՞վ է տվել։ Հարևանը, որը ամբողջ տարածքը վերցրել է։ Հարգելիս, հազար ներողություն, բայց երկու հարևանի վեճի համար դատարանն է, էլի ես բան։ Չէ, ամբողջ տարածքը փակել, ամեն ոչինչից չեն կարող օգտվել։ Եթե շենքը բաժանվի, ամեն դեպքում մի հատ որ հեռախոսի համար տաք, օգնականից կա։ Հաճույքով կտամ։ Տվեք։ 093։ Եթերում ենք, մի ասեք ձեր համարը։ Հա։ Չունեք, մեկը ով կարա վերցնի։ Ինձ հետո էլեկտրոնային փոստով գիտեք ում փոխանցեք այդ հեռախոսի համարը, Արամին Խաչատրյան, իմ խորհրդական։ Կներեք էլի, որովհետև ուղղակի շատ Բարև ձեզ։ Մի հարց էլի։ Ոնց ես, ինչով ես զբաղվում, 1000 տարի է քեզ չես տես։ Հələ ընդդիմադիր ես, թե չէ։ Տարոն, ես Արագածոտնի մարզին ճանաչած առաջին ընդդիմադիրն, 2007 թվին եմ ծանոթացել։ Բայց դու ոնց որ մինչև մի ընդդիմադիր ես, եղբայր, հա։ Ում քեզ։ Չէ, դե նենց։ Հաջա։ Բանից է, չէ՞, Ուջանից է։ Եթե Տարոնը մինչև մի ընդդիմադիր է, Պապոյան, ուրեմն դու ես մեղավոր։ Չէ, իշխանություն է։ Հա, բայց իրոք, է կատակ չեմ անում։ Տարոնը, որ քաղաքական գործունեություն սկսել է, իմ ճանաչած առաջին, այսպես ասած, որ գնում են գյուղ, գյուղ, խոսում մարդկանց հետ, բան, առաջին մարդկանցից է, որ կոնտակտի մեջ է մտնում։ Հա, դե բասա, բայց տենց ընկերներ կան, էլի, որոնք մի կապ չունի, իրանք մեկա պիտի ընդդիմ, ինչ ուզում ես արա, մեկա իրանք ընդդիմադիր։ Չէ, տենց չի։ Մենք մի Դե մենք 1000 տարի կողմնակից ենք եղել։ Չէ, չէ, դե վաղուց չի տեսել, մի չհարցնեմ։ Վարչապետ, 25 թվի սուբվենցիան էր ավարտել ենք։ Շատ լավ է։ Լավ է, լավ, լավ է։ Կարևորը այս տանիքները 10 օր առաջ ենք ավարտել, հիմա ասես փոխելով։ Որը։ Հա, հիմա գիտեք, մի հատ մենք այս սուբվենցիայի կեսից մտածեցինք, որ պետքա կարգավորում մտցնենք։ Քեզ չեմ տվել սրանից։ Ոգվավ, այն այս հետևի մասը մագնիս է, էլի։ Ուզում ենք այնց անենք, որ գոնե որոշում կայացնեք, ասենք համայնքի ավագանով։ Տանիքները ինչքան նորակառույց բան կա, նույն գույնով անենք։ Նույն գույնն ենք Հիմա, հա։ Նույնիսկ պետական շենքեր, համայնքային, որ խնդրում ենք, Մասնավորն էլ, էլի, որ շինթույլտվություն եք տալիս, տանիքների գույները նույնը անենք, որ քաղաքները տեսքի գան, էլի։ Քաղաքի այդ գույնն ենք ընտրել։ Հիմա այս 3 տարի է, մասնավորներին խնդրում ենք, ով անում է, չի անում, բայց բոլոր համայնքային ու պետականները Հա, չէ, բայց շինթույլտվության մարդու համար ինչ տարբերություն պետք է առնի, համայնքի գույնով առնի, որ բոլորը նույն գույնը լինեն, ցանկապատերը նույն գույնով լինեն։ Շատ լավ կլինի, բայց եթե օրենքով ամրագրած լինի, որովհետև խնդրում ենք, մեկը անում է, մեկը չի անում։ Դե հիմի օրենքով չենք ամրագրել։ Չեք կարող։ Չէ, չէ, մի րոպե, մի րոպե։ Բանը Խուդացյանն ուր է։ Մենք օրենքով էլ կամրագրենք, ճիշտ եք ասում, հա։ Ձեզ բարևել է։ Հա, ձեզ տեսել է։ Ում չեմ բարևել, ում չեմ բարևել, բայց բարևն Աստծունն է, ոչինչ, մի հատ է բարև։ Ուրախ ենք շատ։ Այդ կարգավորումը օրենքով չենք դրել, որ ավագանին շինթույլտվությունների մեջ տանիքների գույները, բաները ֆիքսվի։ Մեր ընկեր, ձեզ բարևել եմ ժողովուրդ, թե չէ։ Բաբա, որովհետև ելնում է նույն մարդկանց մի քանի անգամ բարևում եմ, բայց բարև տարիներ առաջ ասել եմ, այս աշտարակը կենտրոնն է, 110-ի դիքն էլ էպի կենտրոնն է։ Շուշուտ եկեք։ Մայրիկ ջան, բարև ձեզ։ Լավ եք։ Լավ ենք։ Լավ եղեք, լավ եղեք։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Գևորգ ջան, բարև ձեզ։ Բարև ձեզ, հայրիկ ջան, լավ եք։ Բարև ձեզ, բարև ձեզ, լավ եղեք։ Արդեն գնում ենք Ժողովուրդ ջան, որովհետև գրաֆիկից ուշանում ենք։ Դե առողջության ապահովագրությունից պիտի որ տեղյակ կլինեք։ Թոշակի բարձրացումից պիտի տեղյակ կլինեք։ Լավ ու գոհ ենք։ Շնորհակալ եմ։ Հատ կարելի է, Իհարկե։ Մենք ենք շնորհակալ։ Մեր շենքերը տեսնում եք, 5-6 հատ շենք կան։ Ահա։ Տանիքները դե տարի գոյություն չունի։ Սա Դե բա համայնքի ղեկավարը սկսել է ծրագիր, որ փոխում է Գիտեմ, այդ ծրագիր ասում են, դե Պարոն քաղաքապետ, պարոն քաղաքապետ, Պարոն քաղաքապետ, հերթով կանեն, կանեն, եղբայր։ Բայց կանեն, Հա, կանեն։ Հա։ Եղբայր, հերթով կանի։ Ստեղ մեր պրոբլեմը մի բանի մեջ է, մենակ իմացեք այդ։ Բոլորը միանգամից չեն կարող անել։ Դե հասկանում եք, բայց Տանիքների ծրագիրը շարունակական է, չէ՞ լինելու։ Իհարկե, այս տարի սովխոզը որ համատիրության գումար չի վճարել։ Հա։ Մի քիչ բան է, էլի։ Դե Ժորժ ջան, այդ համատիրությանն է դուք է պետք է մի քիչ Արեք, համայնքի ղեկավարը կկազմակերպի։ Մի հատ իրանք պետք է կազմակերպեն, որ մենք իմանանք ոնց է կատարվում։ Ընդերի բնակիչներն ասին մենք չենք ուզում համատիրության վճար վճարենք։ Չենք ուզում ո՞րն է, մեր ջուրը կաթված է։ Դե բա Մենք հիմա ստեղ էլ դե հիմա փոխելով հիմա տեսեք, այն շենք, այս շենքին ներառվել։ Արվել է, հիմա Շենքը, սա է որը արվելու։ պարտաճանաչ է, հիմա համայնքի ղեկավարը չի կարա գա այն շենքից սկսի, որը չի այդ վճարումները չի անում, որովհետև այս շենքի ժողովուրդը կասեն, բա մենք այսքան պարտաճանաչ վճարում ենք, համատիրություն ձևավորել ենք, վճարումները անում ենք, շենքը պահում ենք։ Ինչ է գնում այն շենքից սկսում, որ այդ ամեն ինչը չի անում։ Բա հասկանում եք, սենց նրբություններ կա, ու ես պաշտպանում եմ, ու ես պաշտպանում եմ այդ դիրքորոշումը, որովհետև բա հետո ինչ երեսով այդ մարդկանց նայեք, եթե իրանցից չսկսեք։ Չէ, բայց կուզեն, կուզեն, կվճարեն, պետք է մարդկանց հետ խոսել, հանգիստ, համբերատար ասել, որ ժողովուրդ ջան, սա ընդհանուր գործ է, շատ լավ, կառավարությունը մեծ մասը, համայնքը մի ուրիշ մեծ մասը, բայց դուք էլ բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ, եղբայր։ Լավ եք, լավ է ամեն ինչ։ Լավ եղեք, շնորհակալ։ Ճիշտ է։ Բայց հիմա բնակիչների հետ պայմանավորում եք, չէ՞, որ համատիրությունը հետագա սպասարկում եւ այլն։ 98% հանձնեմ համատիրության վճարները։ Շատ ճիշտ սկզբունք, շատ ճիշտ սկզբունք։ Ում չենք բարևել։ Արի նվիրենք քեզ մի հատ։ Բա Լևոնյան, բայց այս բան, հա, բայց մի հատ էս կպցնենք։ Ձեռը ջեբից տանա։ Էս հաստա, լավ, ձեռդ կպահես։ Նկարվում ենք, պահի, պահի սենց ձեռը։ Ճուտո ջան։ Հա, բայց չի ուզում երեխուն նկարվի, վա։ Ամաչում է։ Պապ, նկարի էլի։ Դու ես։ Դու էլ կանգնի Ինչ անունդ, էս վերցրու քեզ, էս վերցրու։ Ես եմ շնորհակալ։ Տեսություն, տեսություն։ Մենք գնանք Թալին։ Հա, շատ լավ, եղբայր։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ, գնում ենք արդեն։ Հաջողություն, քեզ տվել եմ սրանից։ Ապրես։ Բարև ձեզ, ոնց եք։ Լավ, եղբայր։ Բարև, եղբայր։ Քեզ տվել եմ սրանից։ Բայց սրա մագնիսից չկա ժողովուրդ մեկի մոտ։ Ավել ա, ավել ա, էս քեզ։ Դե գնացինք, սիրելի աշտարակցիներ, առայժմ, մինչև հանդիպ։ Այս ռեկվիզիտ է, եթե ինչ։ Հա։ Փախլավեն պասային, հա։ Հա, վարչապետ, բայց ես էսի պասային աստեցամ, մեջ Բայց ես կերել եմ, կերել եմ։ Բայց ես կարևոր բան եմ վերցրել այսօրվա համար։ Սուջուխ եմ վերցրել, աշտարակի կարելի է այսօր սուջուխի։ Ես ամեն ինչ ուտում եմ բանակից հետո։ Արա, այս բան էլի կոտրեց, արա, է։ Ինչ է, հա, ոչինչ։ Հա? Անջատի, հա։